2022 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում շահագործվող տրանսպորտային միջոցներից մոտ 30,000-ը գտնվում են հետախուզման մեջ։ Սրանց մեջ մեծ տոկոս են կազմում հարկադիր կատարումն ապահովող ծառայության կողմից հետախուզման մեջ գտնվողները։ Այս տարվանից ուժի մեջ է մտել Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումը, որի համաձայն տրանսպորտային միջոցների տեխնիկական զննությունն իրականացնելիս էլեկտրոնային համակարգի միջոցով ստուգվելու է հարկադիր կատարողի որոշմամբ տրանսպորտային միջոցի հետախուզման բացակայության հանգամանքը։ Նպատակը ոչ թե այստեղ տեղեկանք տրամադրելու, այլ էլեկտրոնային հասանելիություն տրամադրվեց այդ զննման կայաններին, որպեսզի առանց քաղաքացուն ավելորդ անհարմարություն պատճառելու էլեկտրոնային տարբերակով ստանան այդ տեղեկատվությունը, արդյոք հետախուզում առկա է թե ոչ։ Երևանում գտնվող տեղ զննման այս կայանում օրական տասնյակ մեքենաներ են սպասարկվում։ Կայանի օպերատորի խոսքով օրական մի քանի մեքենայի արդեն ստիպված են լինում հետ ուղարկել։ Գնանք մեքենայի համար նորից։ Եթե կարմիր է, մենք իրավունք ունենք տեղ զննման ստացնելու։ Մեկ եկար տաքսի տակ էր քշում, ուրիշից առել էր, բերել էր, մեր հսկական հարկադրի պարս կար։ Գնաց որ այդ հարցերը լուծի, հետ ենք ուղարկում։ Օրենսդրական այս բարեփոխման արդյունքում կօգտվեն հազարավոր այն քաղաքացիները կամ իրավաբանական անձինք, որոնց հանդեպ մեկ այլ անձ ունի ֆինանսական պարտավորություն, սակայն շարունակում է շահագործել իրեն պատկանող, բայց դատարանի վճռով հետախուզման մեջ գտնվող տրանսպորտային միջոցը։ Մեզնից կախված չի դա որոշումը համակարգիչ։ Երկու հատ այսօր ա եղել արդեն։ Մեկը գնաց զրոյական բերեց, մենք անցկացրինք, իրավունք ունենք։ Այն մեկն էլ գնաց ու չգիտեմ, չի եկել։ Ժամանակ չկորցնելու եւ մինչեւ տեղ զննման կայան մոտենալը տրանսպորտային միջոցի նկատմամբ հետախուզման առկայությունը ստուգելու համար հարկավոր է մուտք գործել հարկադիր կատարումն ապահովող ծառայության պաշտոնական կայք եւ հետախուզումներ բաժնում մուտքագրել ավտոմեքենայի համարանիշը, անձնագրի, սոցքարտի կամ նույնականացման քարտի համարը, իսկ եթե իրավաբանական անձ եք, ընկերության ՀՎՀՀ-ն հարկ վճարողի հաշվառման համարը կամ զանգահարել թեժգծի 060 713 435 հեռախոսահամարով։